Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգչուհի Արմինկան բավականին ակտիվ է սոցիալական իր էջերում և հաճախ է նոր հրապարակումներով հանդես գալիս։ Նա շատ անգամ է հարց ու պատասխան կազմակերպում, այդպիսով շփվում իր հետևորդների հետ ու պատասխանում իր մասին հետաքրքրող հարցերին։ Հերթական անգամ երգչուհին պատասխանում է իր հետևորդների հարցերին, որի ընթացքում հետևորդներից մեկը հարցրել է արդյոք կրկին ամուսնացել է Արմինկան։ Երգչուհին այս հարցին հարցով է պատասխանել. «Իսկ ես երբևէ ամուսնացած եղել եմ»։ Մեկ այլ հետևորդ հարցրել էր, թե արդյոք Արմինկան սիրահարված է։ Եթե խոսքը հակառակ սեռի ներկայացուցչին սիրահարված լինելու մասին է, ապա ոչ», գրել էր երգչուհին։ Հաջորդ հարցը հետևյալն էր. «Ծխում եք Արմինկա ջան, սթորիներում տեսա»։ «Երբեմն», պատասխանել էր նա։ «Ինչի համար եք շնորհակալ»։ Այս հարցին էլ Արմինկան հետևյալ կերպ էր պատասխանել. «Ամեն բանի համար շնորհակալ եմ, այս 50 տարեկանիս յուրաքանչյուր օրվա համար, ամեն եղածի ու չեղածի համար, անկեղծ, շնորհակալ եմ և ամեն օր գոհանում եմ»։ Հետևորդներից մեկն էլ պարզապես գրել էր հետևյալը. «Մարդ ուզում է քո երիտասարդությունից ունենա, բարի նախանց»։ Արմինկան հումորով էր պատասխանել, բայց ոմանք ինձ պարավ են համարում, գրել էր Արմինկան ու հրապարակել իր լուսանկարներից մեկը, դե իսկ Star News-ը այսքան էր առանձնացրել այս հոլովակի համար, ձեզ ենք ներկայացնում նաև երգչուհու մասնակցության մի քանի այլ տեսանյութ։ Նոր ու շատ հետաքրքիր պրոյեկտի նկարահանումների են պատրաստվում, շատ շուտով հնարավորություն կունենանք թե տեղական հեռուստատեսությամբ և թե YouTube-ով տեսնելու ես հետաքրքիր պրոյեկտը, իսկապես նոր, թարմ, շատ հետաքրքիր պրոյեկտ է սպասվում մեզ բոլորիս, ինչպես նաև ես տարի շատ անելիքներ կան, շատ նոր երգեր պետք է թողարկվեն, շատ պրոյեկտներ պետք է լինեն նոր, այնպես որ տարին սկսենք լավ աշխատանքային դրամատրությամբ։ Ես ամեն անգամ, երբ որ գալիս եմ ծովային այս քաղաքները ու մասնավորապես Manhattan Beach-ը, երբ որ գալիս եմ, ես հասկանում եմ, որ ծերությունս պիտի այստեղ անցկացնեմ, ու այսպիսի մեքենա պիտի քշեմ։ Ո՞ր ծերության։ Ասեք, որ հա էլի, այս ինձ մեքենա, ահ։ Այսօր լիքը սիրունություններ ենք նկարելու, Լեսնյակիս առած սիրուն մազերով, Անուլի առած սիրուն մեյկապով, հավես վիդեոներ ենք անելու այսօր, այնպես որ սպասեք։ Ասում եմ, բա դու ուր ես, ասում եմ, նոր ասեցի, գրանադա ինձ, ես եմ Ամերիկա, ժամից չի երեկ, մեկ է նոր ուրախություն են, ինչ որ ես անընդհատ մի երկու րոպե սպասում եմ, որ ինքասի, բա այավ, դու ես Ամերիկա, ինչ որ ես ռեակցիա ես սպասում, երկու րոպե շատ նորմալ շփվում ենք, ոչ թե շփվենք Երևանից, իրարե, դա ստեղ է։